Նոր հետաքրքիր զարգացումներ Մոխրոտի երազները հերոստասերիալում։ Հերոստադիտողները դեռևս շաբաթներ առաջ ենթադրում էին, որ հերոստասերիալը մոտենում է ավարտին, սակայն ինչպես նշել էր Դիանա Գրիգորյանը, նոր զարգացումները դեռ առջևում են։ Հերոստադիտողները դիտում են, քննադատում հերոստասերիալի հերթական սերիաները։ Այս պահին Մոխրոտի երազները հերոստասերիալը համարվում է հայկական սերիալ արտադրության մեջ ամենադիտվող ու քննարկվող հերոստասերիալներից մեկը։ Դիանա Գրիգորյանի բոլոր հերոստասերիալները եղել են 200 սերիաներից ավել։ Միայն մեկ հերոստասերիալ, որը կոչվում էր «Սարի աղջիկ», պակաս եղավ 200 սերիայից։ Դա էլ այն պատճառով, որ ֆուտբոլի առաջնություններ կամ պետք է որոշում կայացնեին երկրորդ եթերաշրջանով, կամ պետք է ավարտեին։ Դիանա Գրիգորյանը որոշեց այդ հեռուստասերիալը շատ կարճ ժամանակում մոտեցնել ավարտին։ Մնացած դեպքերում այն եղել է երկարաժամկետ, հեռուստադիտողները չնայած քննարկել են, բայց մշտապես դիտել են Դիանա Գրիգորյանի հեռուստասերիալները։ Եվ ահա հետաքրքիր անակնկալ հեռուստադիտողների համար նոր կերպար Մոխրոտի երազները հեռուստասերիալում։ Նոր կերպարին կմարմնավորի երիտասարդ դերասան Կարեն Ճաղարյանը, իսկ ով է նա և ինչպիսի կերպար է դրական թե բացասական, կիմանաք շատ շուտով։ Կարեն Ճաղարյանը հեռուստադիտողներին հայտնի է մի շարք նախագծերից, որոնցից են եղել Օդտենսը, Երկուսով կհանդիպենք Անտառի տնակում և այլն։ Դերասանն իր հարցազրույցներից մեկում նշել է, որ դեր ստանալիս կամ առաջարկ ստանալիս իր համար ամենակարևորը ռեժիսորի գործոնն է։ Դա այս դեպքում նույնպես շատ մեծ դեր խաղաց։ Հաջորդ կարևոր բանը, որին ուշադրություն եմ դարձնում, հենց սցենարն է։ Լավ ֆիլմ նկարահանելու համար ամենակարևորը հենց սցենարն է, բայց որակ տալը միայն ռեժիսորի և սցենարիստի գործը չէ, պրոդյուսերից մինչև ոճաբան ողջ ստեղծագործական թիմից է կախված որակը։ Կարենը կարծում է նաև, որ յուրաքանչյուր դեր կերտելը դերասանի պարտականությունն է։ Նա հայտնում է, որ չի խուսափում նաև բաց կամ համբույրի տեսարաններից։ Եթե ես համաձայնվել եմ այդ ֆիլմում նկարահանվել, ապա կնկարահանվեմ նաև բաց կամ համբույրի տեսարաներում, որովհետև գիտեմ, թե ինչի հետ գործ ունեմ։ Իհարկե, հայկական մենթալիտետը շատ է ազդում այդ ամենի վրա։ Շատերն են խուսափում նման տեսարաներից, կարծում եմ, որ նման տեսարաներին պետք չէ ծայրահեղական վերաբերվել ու կարևոր է, որ ամեն ինչ լինի գեղեցիկ ու էսթետիկ, նշել է նա։ Կարենը նշել է նաև, թե որն է հայկական սերիալների գլխավոր խնդիրը, ներկայացվում է այն, ինչի պահանջարկը կա։ Ես կարծում եմ, որ պետք է ճիշտ հակառակը լինի, պետք է թելադրեն ռեժիսորն ու սցենարիստն ու տան որակով բան, որովհետև հաճախ հեռուստադիտողին ինչ էլ տաս, դա էլ կտանի։ Սակայն բարեբախտաբար կան մարդիկ, ովքեր չեն նայում պահանջարկին, այլ որակ են ստեղծում։ Անդրադառնալով դժվար 2020 թվականին, Կարենն ասում է, որ այս ընթացքում ֆիլմերում ու սերիալներում պետք չէ շատ ծեծված դարձնել պատերազմի թեման, մանավանդային դեպքում, երբ այն դեռ չի ավարտվել։ Հիմա պետք է բարի բաներ նկարահանել, ձերբազատվել դավաճանությունների, սպանությունների ու նման այլ դաժան թեմաներից, մարդկանց տալ միայն բարի դրական էմոցիաներ, որպեսզի այս խառը վիճակից հնարավոր լինի կարճ ժամանակով ցրվել։ Կարինը ռազմաճակատում նույնպես ուներ հարազատներ, պատերազմում զոհվել էին նրա մտերիմներից բալետի արտիստ Տիգրան Հարությունյանը և Երևանի մնջախաղի պետական թատրոնի մնջախաղած դերասան Հովանես Հաջինյանը։ Հաղթահարել եմ այդ ցավը, թե ոչ, իրականում դա մի փոքր հարաբերական է։ Կարծում եմ, որ երբեք չեմ հաղթահարի այդ ցավը, սակայն երբ հասկացա, որ այդ մտքերից ես այլևս չեմ կարողանում ապրել, այդ միտքը պահեցի խորը տեղ ու աշխատում եմ ինչ որ կերպ ցրվել։ Իսկ թե ինչպես ստացվեց Կարեն Ճաղարյանի առաջին քայլերը հեռուստատեսային աշխարհում, նա պատմել է citylife.am-ին։ Մուտքը հեռուստատեսային կյանք սկսվեց այն ժամանակ, երբ ավարտեցի Աբել Աբելյանի արվեստի դպրոցը։ Այն ժամանակ մենք համագործակցում էինք ATV-ի հետ և մեր ընդհանուր կազմով Աբել Աբելյանի ղեկավարությամբ նկարահանում էինք ֆիլմը, որը նաև պրակտիկա էր մեզ համար։ Իր շնորհիվ Աբել Աբելյանի ես մուտք գործեցի հեռուստատեսային աշխարհ։ Երբ առաջին անգամ հայտնվեցիք տեսախցիկի առաջ որպես դերասան, ինչ զգացողություններ եղան։ Նախ շատ վստահ էի ինքս ինձ վրա, ես սովորել էի նկարահանվել, այնուհետև նայել այդ ամենն ու կրկին սովորել։ Մի անգամ ֆիլմերից մեկում հաշմանդամի կերպար եմ կերտել, որը շատ բարդ էր։ Գրեթե ֆիլմի մեծ մասը ես խաղացել եմ այդ կերպարը
և շատ դժվար էր նստած կամ պարկած խաղալ, չկար ազատ շարժվելու հնարավորություն։ Երբ ես ինձ տեսա հեռուստացույցով, նկատեցի իմ և թերությունները և առավելությունները և սկսեցի շտկել դրանք, քանի որ տեսնում էի բոլորը և դրանից էր կախված իմ ինքնագնահատականը։ Կյանքում ինչ դեր երբեք չեք ստանձնի։ Երևի չկա այդպիսի դեր, կա ինչ-որ նորմեր, որ ես երբեք չեմ անի, բայց ինչ կապված է դերի հետ, չեմ կարծում, որ կլինի այդպիսին։ Ինչը ձեզ երբևէ կստիպի այլևս հանդես չգալ այս ասպարեզում։ Կարծում եմ կենցաղը, ինձ թվում է, ես երբեք չեմ դադարի դերասանությամբ զբաղվել, որովհետև շատ եմ սիրում այն։ Ինչպես դերասանությունը, այնպես էլ պարը իմ կյանքի մի մասն են կազմում, ինչքան էլ դերասանությունը ետ գնա իմ կյանքից, միևնույն է, այն կմնա իմ հոբին մինչև վերջ, ես չեմ հրաժարվի այս մասնագիտությունից։ Ով, եթե ոչ դերասան, պարող կամ հաղորդավար, քանի որ ես ունեմ նաև հաղորդավարի մասնագիտություն։ Ես այժմ նաև հաճախում եմ վոկալի դասերի, շատ հնարավոր է մոտ ապագայում ունենամ իմ բենդը և հանդես գամ որպես երգիչ։ Ես ինձ տեսնում եմ այնտեղ, որտեղ կա արվեստ։ Առհասարակ, ինչ կարևոր նախապայման ունեք, որը երբեք չեք շրջանցի։ Ես ունեմ ինձ համար սահմանված բարոյական նորմեր, որոնք երբեք չեմ խախտի։ Կոնկրետ այս պահին կդժվարանամ թվարկել, բայց դրանք շատ գլոբալ արժեքներ են։ Ես վստահ եմ, որ մարդն իր կյանքի ընթացքում միշտ փոխվում է կապված իր շրջապատից և ժամանակաշրջանից։ Դրա համար ես չեմ կարող ասել, որ տվյալ քայլը երբեք չեմ անի, բայց ինչը գլոբալ է, կարող եմ վստահ ասել, որ չեմ խախտի։ Եթե հնարավորություն ընձեռներ ձեր կյանքի մասին ֆիլմ նկարահանել, հատկապես որ ժամանակահատվածը կներկայացներ այն և ինչպես կանվանվեր, այն կներկայացներ իմ այսօրվա օրը և կանվանվեր պայքար։ Պայքար հանուն ինչ-որ բանի առաջին հերթին ինքս ինձ հետ։ Եթե դու արվեստի մարդ ես և քեզ համար ամեն ինչ գունավոր է, ապա շատ դժվար է գիտակցել, որ աշխարհը մոխրագույն է։ Առհասարակ այս կյանքն է պայքար և մենք միշտ պայքարում ենք հանուն մեր երազանքների ու նպատակների։